Առաջին անգամ Լոս Անջելեսում, նոր ներկայացում բոլոր նրանց համար, ովքեր անտարբեր չեն Հայաստանի և հայության ապագայի հանդեպ, նոր տրագիկոմեդիա, որ մատնացույց է անում մեր այս վիճակի մեղավորներին և փրկության ճանապարհներ փնտրում, մայիսի 7-ին Pasadena City College սրահում, սիրով ապագայից կամ Mea Culpa 2, գլխավոր դերերում Հրանտ Թոխացյան, Սամսոն Ստեփանյան և ուրիշներ, տոմսերը գնեք նախորոք։